Ֆորտունա եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, սա հերթական հատուկ թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես արդեն տեղեկացրել ենք, Սպիտակում այսօր քաղաքապետի ընտրություններ էին եւ վերջին ոչ հավաստի եւ ոչ վերջնական տեղեկությունների համաձայն քաղաքապետի պաշտոնում վերընտրվել է Գագիկ Սահակյանը։ Ես հիշեցնեմ, որ քաղաքապետի պաշտոնի համար պայքարում էին երկու թեկնածուներ՝ Գագիկ Սահակյան, գործող քաղաքապետ, եւ Վանիկ Ասատրյան, ով զբաղեցնում է Լոռու փոխմարզպետի պաշտոնը։ Եվ ըստ նախնական տեղեկությունների Գագիկ Սահակյանը վերընտրվել է իր պաշտոնում, սա իհարկե նախնական տեղեկություն է։ Այս պահին Վաչե Մատինյանը գտնվում է 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում, որտեղ վերջին տվյալներն են հաղորդվում, իսկ 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի ենթակայության տակ գործող ընտրատեղամասերում դեռևս ավարտված չեն քվյաթերթիկների հաշվման գործընթացը, այնպես որ Վաչե Մատինյանի հետ կապ կհաստատենք, երբ վերջնական եւ հաստատված տվյալներ լինեն։ Մինչ այդ առաջարկում դիտել տեսանյութ Սպիտակում ընտրական օրվա մասին։ Սպիտակի քաղաքապետի ընտրություններ 2016 ընտրական օրը աննախադեպ ակտիվությամբ սկսվեց, նույն ակտիվությամբ էլ ավարտվեց, բայց մինչ օրը ամփոփելը ցանկանում ենք անդրադառնալ 29-9 ընտրատեղամասի մի շարք ներկայացուցիչների քաջագործություններին, գլխավորությամբ տեղամասի նախագահ Ոմն Վահրամ Հակոբյանի։ Այս տեղամասում պատահմամբ լրատվամիջոցի ներկայացուցիչը մոռանում է բջջային հեռախոսը, ու երբ ետ է վերադառնում այն վերցնելու, նկատում է, որ բջջային հեռախոսը գտնվում է նույն Վահրամ Հակոբյանի ձեռքում, վերջինս իր կոլեկտիվի հետ մեծ հետաքրքրությամբ ընթերցում է մեկ այլ անձին պատկանող հեռախոսի տվյալները, իսկ նրան շրջապատողները մեծ ուշադրությամբ հետևում են այդ անասելի հետաքրքիր գործընթացին։ Այն դեպքում, երբ տեղամասում բազմաթիվ ընտրողներ կային, թողած իրենց իսկական առաքելությունը, տեղամասի ներկայացուցիչների մեծ մաս չգիտես ինչու այս գործով էին զբաղված։ Լրագրողի այն հարցին, թե ինչ իրավունքով եք փորփրում այդ հեռախոսը, օրվա հերոսը պատասխանում է. «Մենք չէինք պատկերացնում, որ դա ձեր հեռախոսն է»։ Հարց է առաջանում լրագրողի հեռախոսը ոչ, բայց քաղաքացու հեռախոս մտնել ու տեղեկություններ ուսումնասիրել կարելի է։ Արդարության առաջ չմեղանչելու համար նշենք, որ բազմից սենք առնչվել 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի եւ դրա ենթակայության տակ գտնվող ընտրական տեղամասերի հետ, բայց նման պահվածքի ականատես էինք առաջին անգամ, ու ցավալի էր, որ դրական համբավ ունեցող կառույցի վրա այս տեղամասը կարող էր խիստ բացասաբար ազդել։ Այս պատճառով խնդրի մասին տեղեկացվեց 29-րդ ընտրատարածքայինի նախագահ Բարսեղ Մակասյանը, վերջինիս կողմից ուրիշի բջջայինով հետաքրքրված անձը ստացավ խիստ նկատող։ Վահրամ, առավել ևս կապ չունի, իմացել ես թե չես իմացել։ Մի հատ հասարակ հավաքարարի հեռախոս է եղել կամ մի հատ մինիստրի հեռախոս, կապ չունի, անձի հեռախոսը։ Հա, բայց ով է իրավունք տվել ցանկացած մարդու այդ ոնց որ իմ փակ նամակը դու վեր ունես կարտասի վրա նամակը, տես բան արա։ Չէի սպասեմ ես ձեզանից տես բան չէի սպասեմ, շատ վրդովաց եմ ձեր վրա։ Ուրիշի բջջայինի տեղեկությունները ընթերցողների համար եւս մեկ տեղեկություն, ուրիշին պատկանող իրը առավել եւս հեռախոսը փորփրելը եւս համարվում է գողություն, եւ հույս ենք հայտնում, որ այս գործելավոճով առաջնորդվող անձին կենթարկվեն պատասխանատվության, եւ որ ամենակարևորն է, կզբաղեցնեն իրենց ավելի հարիր պաշտոններ, ոչ թե նման պատասխանատու տեղամաս կղեկավարեն եւ կառաջնորդեն արարք, որը հատուկ է համենայն դեպս ոչ հասուն մարդկանց։ Հիմա ընտրությունների մասին Ֆորտունա հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը իր անվանը հավատարիմ այս ընտրություններին եւս աշխատեց հատուկ ռեժիմով։ Վաղ առավոտից հատուկ թողարկումներով հասարակությանը տեղեկացրեց ընտրությունների ընթացքի մասին, իսկ դրանք, ինչպես վերևում արդեն նշեցինք, բավականին բուռն էին նախ այն խնդիրների մասին, որոնք արձանագրեցին դիտորդները։ Ընտրությունները կարծես թե ընդհանրապես նորմալ են ընթանում, տենց ինչ որ լուրջ միջադեպս չի եղել, մենակ գործող քաղաքապետի վստահված անձանցից մեկը, որ դրսում միջանցքում էր գտնվում, իր մոտ ինչ որ թերթիկներ կային, թերթեր կային, ու ընտրողներ էին իրան մոտենում, տենց ասացինք դրա մասին հանձնաժողովի նախագահին էլ, հիմա ոնց որ է թերթերը չկան, ամեն դեպքում ինքը դրսում կանգնածա։ Առավոտյան ժամը 7-ից այստեղ եմ, որևէ խնդիր չի եղել։ Ժամը 7-ից այստեղ եմ, հիմնական ոչինչ չեմ նկատել, հաղթումներ, ամեն ինչ նորմալ է։ Որ կան մարդկանց կույտեր, որոնք հավաքված են ընտրատեղամասի մոտակայքում, որոնք 50 մետր շարահով չպետք է մարդկանց կույտ հավաքվի, ու երբ որ ընտրողը դուրս է գալիս, այնտեղ ինչ-որ նշումներ են անում թղթի վրա, դա արդեն իսկ հասկացելի է։ Դրա համար
դիմել ենք տեղամասի հանձնաժողովի նախագահին, որպեսզի վերացնի։ Մնացածը մանրամուներ բաներ ա եղել, այտենց վերացվել ինքը անցել ա, բայց հիմնական խնդիրը այդ ա եղել, որ պարզվի ովքեր են, որ դուրսը ինչ-որ ուղղորդում են։ Իսկ դուք չունեք միջոցներ պարզելու, այլ ձեզ հետաքրքիր չի, մոտենակ հարցնեք։ Իհարկե միջոցներ չունենք, մենք դա, որովհետև մենք ցանկացած, երբ որ ինչ-որ բան խախտում նկատում ենք, մենք դիմում ենք հանձնաժողովի նախագահին, որ ինքը պետք ա վերացնի։ Իսկ ահա վստահված անձինք, չգիտես ինչու, միաբերան պնդում էին, որ որևէ խնդիր չեն նկատել, ամեն բան անցել է սահմանված կարգով, հիմա լսում ենք նրանց։ Առայության 7-ից ներկայում եղել ընտրությանը բոլոր ընդհանում է կանոնակարգով ճիշտ ժամանակին, կարող եմ ասել Հայաստանի համար իդեալական ընտրություն բոլոր առումներով։ Ոչ մի թերություն չի նկատվել, թե հանձնաժողովի, թե ընտրողների, թե վստահված անձանց, թե դիտորդների, ոչ մեկի կողմից ոչ մի թերություն չի արձանագրվել, ոչ մի թերություն տեղի չի ունեցել, ամեն ինչ ընթանում է շատ նորմալ, բնակչությունը գալիս է ժպիտով, հետ է գնում ժպիտով։ Խախտումներ առայժմ չկան, հուսով ենք, որ չեն էլ լինի։ Նույն կարծիքն ունեին նաև ընտրատեղամասերի ղեկավարները, նրանք ևս նշում էին, որ խնդիրներ չեն առաջացել, եղածներն էլ արագ հարթվել են և ոչ մի ազդեցություն չեն կարող ունենալ ընտրությունների արդյունքների վրա։ Գյաթերտի կան, որ քաղաքացին սպատրված էր ծայրը, ասես փոխեք, նորը տվեք, մենք փոխեցինք, նորը տվեք, բայց ինքը փոխանակ հանձնելու պատրեց։ Նորմալ, ազատ, արդար թափանցիկ։ Ոչ մի միջադեպ չի արձանագրվել, երկու կողմերի վստահված անձինք, լրագրողներ և դիտորդներ մասնակցում են, ոչ մի բողոքարկում չի եղել, ընտրողների կողմից եկել են մարդիկ, իրենց քաղաքացիական պարտքը կատարել են։ 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Բարսեղ Մակասյանը ևս վստահեցրեց, որ խնդիրների մասին համենայն դեպս գրավոր ոչ մի ահազանգ չեն ստացել, բանավոր ստացված ահազանգերն էլ ստացել են արագ արձագանք և խնդիրները հարթվել են։ Դիտորդական առաքելություններ կազմում են International Corporation կազմակերպությունը, ՍԼՄ ներկայացուցիչների ասպարեզ ակումբն է հանդես գալիս, դուք եք ներկա եղել մեր լորվա մարզի ֆորտունա հեռուստաընկերությունը և բացի International Corporation-ից իրավունքի Եվրոպա կազմակերպությունը։ Հիմնականում ժամը 8-ի առավոտը տվյալներով բոլոր տեղամասերում ներկային եղել դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունները, կուտակումների առումով բանավոր մենք ստացել ենք երկու տեղամասից, ձեռք են կարել համապատասխան միջոցներ, շատ արագ կուտակումների այդ խնդիրը լուծվել է։ Հիմա թեկնածուների մասին գործող քաղաքապետ Գագիկ Սահակյան և Լոռու փոխմարզպետ Վանիկ Ասատրյան, երկու թեկնածուներն էլ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամներ են, սակայն ինքնաառաջադրվել են, հարցին թե ինչու չի առաջադրել Հանրապետական կուսակցությունը, պատասխանն այսպիսին էր. Հանրապետական կուսակցությունը կայացրեց ճիշտ որոշում, քանի որ երկու հանրապետական թեկնածուներ էին և կողմնապահություն անելը համարում եմ ես ինքս սխալ։ Հանրապետական կուսակցությունը որոշում կայացրեց ազատ դաշտ, երևի գնահատեց, որ կարելի է մրցակցություն մնա կուսակցության անդամների մեջ։ Նշենք նաև, որ հատուկ թողարկումների շրջանակներում մոլորակը ուղիղ եթերում հեռարձակեց նաև երկու թեկնածուների ընտրելու գործընթացը, այս ընթացքում փորձեցինք տեղեկանալ, թե ինչ խնդիրներ պետք է լուծի ընտրված թեկնածուն։ Կարևոր խնդիրները սեփական բնակարան կորցրած բնակիչների խնդիրներն են, բարով ձեզ, սեփական բնակարան կորցրած բնակիչների խնդիրներն են։ Տեսեք, մենք գտնում ենք մի թաղամասում, որտեղ բոլորը տնակային պայմաններում են ապրում, երկրաշարից հետո անմիջապես իտալացիները, Իտալիայի կառավարությունը այս տնակները նվիրեց Սպիտակին ու այսօր այստեղ ապրում են հիմնականում անօթևան մարդիկ և հիմնականում տրհոված ընտանիքներ, այստեղ լուրջ խնդիր ունենք բնակարանաշինության, բնակապահովման։ Եվս մեկ հարց չընտրվելու դեպքում պատրաստ եք շնորհավորել հաղթած թեկնածուին, պատասխանը միանշանակ էր։ Միանշանակ, ով կընտրի, ոդև ես իմ քարոզը միշտ արել եմ, ընտրեք ամենա արժանավորին, ես ոչ մի անգամ չեմ ասե ինձ։
Իհարկե պատրաստ եմ։ Ես պատրաստ եմ ցանկացած իրավիճակի, հա։ Լրագրողի այն հարցին, թե ինչու պետք է սպիտակցին ընտրի հենց ձեզ, թեկնածուների պատասխանը այսպիսին էր. Որտեւ ես լավն եմ։ Իմ աշխատանքով, գործելավոճով կան խնդիրներ, որ ես գտնում եմ, որ ես հնարավորություն ունեմ լուծելու։ Եվս մեկ հավելում, սպիտակում այս ընտրությունները աննախադեպ էին մասնակցության ցուցանիշով։ Գրեթե բոլոր տեղամասերում նշեցին, որ ընտրողների թիվը գերազանցել է վերջին տարիների բոլոր ցուցանիշները։ Սարգիս Գոքորյան, Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Սպիտակ, Վանաձոր։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, հետևեք Մոլորակի մյուս թողարկումներին ևս առայժմ։